Պարոն Ամիրխանյան, քիչ առաջ բարձակույտ դատական խորհուրդը որոշում կայացրեց դադարեցնելու պարոն Անտոնյանի լիազորությունները, նախ ինչպես եք մեկնաբանում ես որոշումը, հնարավոր է որ վիճարկեք, նաև միջազգային ատյաններին դիմելով, որտեղ դուք էլ բավականին խնդիրներ բարձրացրել եք, հա, նիստի ընթացքում։ Նախ ասեմ, որ քանի որ որոշումը մեզ չտրամադրվեց, առարկայական չեմ կարող անդրադառնալ հիմքերին եւ հիմնավորումներին, բայց եւ այնպես կրկին անգամ արձանագրենք, որ միջնորդությունը նախարարի ակնհայտ անիմներ եւ ենթակա էր մեր շմարտ, մեր բնդումը ստերության ուժի մեջ է, եւ բացի դրանից կա եւս մեկ խնդիր, որ ընդհանրապես մենք բնդում ենք, որ ոչ իրավաչափեր նման առիթով կարգապահական վարույթ հարուցումը։ Մասնավորապես մենք, այո, մենք բնդում ենք, որ այն օրենքը, որը դրվել է վարույթի հարուցման հիմքում, հակասահմանադրական է օրենքը ինքնին, եւ եթե ստեյության միջնորդությունը բավարարվել է, նշանակում է, որ նաեւ դրան տրված մեկնաբանությունը նույնպես։ Եվ հետագա քայլերի մասով մենք իհարկե դատավորի հետ խորհրդակցելուց հետո հետագա քայլերի մասին ուրեմն կհրապարակենք։ Անձամբ ես կարծում եմ, որ պետք է ուրեմն դիմել սահմանադրական դատարան նախ եւ վիճարկել կիրառված նորմի սահմանադրականությունը։ Պարոն Ամիրխանյան, խոսքը նաեւ օրենքը հետադարձ, հա, այսինքն նախկինում կայացված վճիռների վրա տարածվելու առումով էիք բարձրաձայնում, այն որ հետադարձ կիրառությունը միշտ էլ խնդրահարույց ա եղել, դա այդպես է, բայց ուզում եմ ասել, հա, միջազգային ատյաններում սա այս հարցերը, որ բարձրացնեք, ինքը խնդրահարույց չի լինի Հայաստանի Հանրապետության դեմ նոր վճիռների տեսանկյունից, հա, մեր կարծիքով իհարկե կլինի, բայց այստեղ այս գործի առանձնահատկությունը ինչու՞ է կայանում, որ ըստ էության դրվել է կարգապահական վարույթի հարուցման հիմքում մի եվրոպական դատարանի վճիռ, որով, այո, արձանագրվել են մարդու իրավունքների որոշակի խախտումներ, բայց հենց նույն վճիռը, եթե դուք ուսումնասիրեք, կտեսնեք, որ ըստ էության այդ խախտման արձանագրման հիմնական մեղավորը հենց կառավարությունն է եղել, որովհետև մի քանի տեղ եվրոպական դատարանը շեշտադրումներ է կատարել, որ կառավարությունը այսինչ հանգամանքը չապացուցեց, կառավարությունը այնինչ հանգամանքը չապացուցեց, հետևաբար արձանագրում եմ խախտում, եւ ինչ է ստացվում, որ կառավարության մեղքով Հայաստանի Հանրապետության դեմ, կառավարության անմիջական անգործության հետևանքով Հայաստանի Հանրապետության դեմ կայացում է վճիռ, եւ նույն կառավարությունը դիմում է բարձրագույն դատական խորհուրդ մեղավոր հանելով հենց դատավորին եւ ըստ էության միջնորդելով, որպեսզի վերջինս կարգապահական պատասխանության ենթարկեն։ Այսօր դատավոր Անտոնյանի լիազորությունները դադարեցվեցին հենց կառավարության մեղքով։ Վստահ եմ, որ եթե դիմենք հետագայում, եթե սահմանադրական դատարանը հակասահմանադրական չճանաչեց կիրառված օրենքները, եթե դիմենք մարդու իրավունքների եվրոպական դատարան, ապա հենց առաջի հարցը հենց դա կքննարկվի եվրոպական դատարանի կողմից, թե արդյոք ինքնին եվրոպական դատարանի դատական ակտը կարող է հիմք հանդիսանալ եւ առիթ հանդիսանալ ուրեմն դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու համար։ Բազմիցս թե եվրոպական դատարան, թե Վենետիկի անձնական ժողովը անդրադարձել է այդ հարցին եւ արձանագրել, որ ինքնին դա չի կարող հիմք հանդիսանալ պատասխանության ենթարկելու համար։ Պետք է վերանվի, թե լավ, կոնկրետ երաշխիքի խախտումը, որ արձանագրել է եվրոպական դատարանը, ու մեղավորությունն է, կարող է օրենքի թերի լինելը դա լինել, կարող է կառավարության անգործությունը կամ գործողությունները, ուրեմն գործողությունների հետևանքով այդ խախտումը արձանագրվել, եւ այս սա այդ դեպքն է։ Ռեզ չտի կատաստվումքի խախտման վերաբերյալ Հայաստանի դեմ էլի վճիռներ կան կայացված Կայան Պողոսյանի եւ այլ գործեր կան։ Դուք տեղեկություն ունեք արդյոք այդ դատավորների նկատմամբ եւս կան վարույթներ հարուցված, թե ոչ, թե սա պարոն Անտոնյանի նկատմամբ այսպես թիրախավորված մոտեցում էր։ Այլ դատավորներ կան, չեմ կարող ասել, բայց եթե ընթերցեք միջնորդությունը ինքնին, կոնկրետ ազդակները, որ հենց նման որոշում է սպասում, կարծում եմ համար անձամբ իմ համար արկային,
որովհետև տեսեք, առանց որևէ հիմքի, առանց որևէ հիմնավորման փորձ է կատարում փաստարկել, որ որևէ ինչ-որ նորմ է խախտել դատավորը, բավարար չի, բացի այդ պնդում է կատարում, որ դա կատարվել է դիտավորությամբ, առանց հիմնա փաստարկելու, թե ինչու մեկ այդ դիտավորությունը, ինչով է դրսևորվել այդ դիտավորությունը, եւ դատական ինստին ընթացքում էլ որևէ հիմնավորում չկարողացավ կառավարության ներկայացուցիչը նախարարի ներկայացուցիչը ներկայացնել, եւ հենց միջնորդության մեջ ուղղակի հղում էր կատարվում այն հոդվածին, որը նախատեսում է հենց այն պատասխանության միջոցը, որը այսօր փաստորեն կիրառվեց։ Նախկինում 2019 թվականին վճռաբեկ դատարանի միանգամից 9 դատավորի նկատմամբ էր վարույթներ հարուցվել, սակայն գործը քնվեց, բայց որոշումը այդպես էլ չհրապարակվեց, որտեղ գործիքունությանը հաջորդեց Արտակ Զեյնալյանի հրաժարականը, խորհրդի 4 անդամների հրաժարականը ու պարոն Անտոնյանի նկատմամբ հարուցված վարույթի սպավորություններ, թե դասեր չէին քաղում։ Ի վերջո այս նման մեթոդներով են, այսինքն սկսելու չակերտավոր ասած վեթինգը կամ ոչ ցանկալի դատավորներից ազատվելու գործընթացը, այսինքն առանձին դատավորների նկատմամբ։ Դե մեկնաբանությունները թողնում եմ ձեզ ստեղծել։ Ինչպես տեսնում ենք, արդեն մեթոդները ակնհայտ են։